Գյումրու կենտրոնում գտնվող Գարեգին Նժդեհի 7 հասեի տեքստիլագործների նախկին հանրակացարանի վերջին 3 բնակիչը մի քանի օրից կլքեն վթարային այս կառույցը։ Ասացին, որ բնակարանամուտի մեծ արարողություն են պատրաստելու և հյուրերի ցանկում սիրով կսպասեն նաև մեզ։ Խոնավու ցուրտ վթարայինի բնակիչները հիվանդ են, իրար են խնամում և դեռ չեն հասցրել նույնիսկ նոր բնակարանները տեսնել։ Երրորդ հարևանն է պատմել, լուսավոր ու տաք սենյակներ են։ Նորակառույց շենքում դարձյալ հարևաններ կլինեն։ Նրանք ավելի քան 30 տարի ապրել են 4-րդ աստիճանի վթարայնություն ունեցող շենքում։ Ինքան լավ է, կտեղափոխենք, Աստվածը մեզի լսես, մեր ձայնը, երկու քուրիկների ձայնը լսես, մեզի տեղավորես, մենք պետությունից, բոլորիս մենք շնորհակալ ենք։ Բնակիչների դուրս գալուց հետո վթարային Գյումրու մասին հիշեցնող վերջին կառույցը կապամոնտաժվի։ Գյումրին ուրախացա, որ այդ կանայք այդտեղից դուրս եկան, որովհետև հասկանում ենք, որ լրիվ վթարային շենքի մեջ ապրում են, և մի օր Աստված ոչ անի, որ ասենք ինչ-որ մի հատ ցնցման պատճառով հետագայում ասում է ինչ-որ մեզ չմեղադրելու համար անպայման այս հարցին լուծում տվեցին։ Բնակարանաշինության այս ծրագիրն իրականացվել է Արդա բարեգործական հիմնադրամի և Գյումրու համայնքի միջոցներով։ Վթարայինի բնակիչների հետ ևս 8 ընտանիք կնշի բնակարանամուտ մինչև ամանոր, 7 ընտանիք էլ տոներից հետո։ Նորակառույց բնակարաններն արդեն պատրաստ են, վերջին թեթև շտկումներն են մնացել։ Ջերուցումով, բաքսիով, տակը պահճելով, լրիվ սանհանգույցի կահավորումով, կուխնայի մեպելով, ամեն կազմօջախով, լրիվ ապահով են, բնակիչին մանում է, մենակ կարավատ մի կեմ մատ կարծրով պերետնեմ ամեն։ Ծրագիրն արդեն 3 տարի է, ինչ գործում է, 3 փուլով 41 նոր բնակարան է կառուցվել, 2017-ին, 2018-ին բնակարանամուտ տոնած հնաբնակներն էլ են պատրաստ դիմավորելու նոր տարին և նոր հարևաններին, հիշում ու պատմում են նաև տնակում անցկացրած տարիներն ու համեմատում։ Վայ, շատ ուրախ եմ, ինչ-որ ես ընբեսել իրանք, մեղք չեն, բոլորն է մեղք են։ Տնակի մեջ, տնակը փայտից էր, արդեն հնարավոր չէր ապրել, ես էլ երկու սենյակ կորցրել է երկրաշարժին։ Ծրագրի բարեհաջող ավարտից հետո նոր ծրագիր է հասունանում դարձյալ Արդա հիմնադրամի և Գյումրու քաղաքապետարանի համատեղ ֆինանսավորմամբ։ Մուշ երկու թաղամասում, քանի որ չունենք մանգապարտեզ և չունենք նաև մշակույթի կենտրոն, հիմա մենք ուզում ենք, որպեսզի այնտեղ Մուշի հրապարակը արդեն վերականգնվում է, մոտ 3 հեկտարի մենք հրապարակ ենք ունենալու, և դրան հարակից 2 հատ կիսակարուտ շենք կա։ Ես առաջարկել եմ, որ մանգապարտեզ սարքենք այդտեղ և մշակույթի կենտրոն։ Քաղաքապետարանը գրություն է ուղարկել հիմնադրամ և սպասում է պատասխանի, համայնքը դարձյալ մասնակցություն կունենա 15%-ի չափով։ Ռուզաննա Վարդերեսյան, Քրիստինե Մկրտչյան, Մարտին Գևորքյան, Կիրակնօրյալ ուրեր։